որտեղ այս պահին ընթանում է 18 արդարների դատավարությունը։ Շնորհակալություն։ Ազատություն! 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 News AM-ի հարգելի հետևորդներ, շարունակում ենք ուղիղ միացմամբ աշխատել գլխավոր դատախազության շենքի մոտից։ Այս պահին Արծվիկ Մինասյանը, ինչպես հայտարարեց, նամակ են փոխանցում գլխավոր դատախազին, այնուհետև ակցիայի մասնակիցները երթով կուղևորվեն դեպի Արշակունյաց 28 հասցե դատարան, որտեղ շարունակվում է, ինչպես հայտարարեցին, 18 արդարների գործով հերթական նիստը։ Արկղում ենք տեղադրել, կստանան իրենք եւ ամենայն հավանականությամբ կարձագանքեն։ Արձագանքն էլ կտեսնենք ամսի 26-ին ժամը 11-ին Ազգային ժողովում հրավիրված լսումներին, եթե գլխավոր դատախազը մասնակցի, շատ ավելի լավ եւ բոլոր այդ հարցադրումները մեր մի քանի տասնյակի հասնող քաղբանտարկյալների մասով հույս ունենք պարզաբանումներ կտա։ Վաղը պետիրավականի նիստ է նաև։ Այո, վաղը առավոտ 11-ին էլ պետիրավականի նիստի օրակարգն է դրված։ Բնականաբար ենթադրում եմ, որ կտապալի, որովհետև բովանդակությունը որ տեսնեք, ամբողջությամբ այս իշխանության, քաղաքական իշխանության դեմ ուղղված հայտարարություն է, բայց օբյեկտիվ ճշմարտությունը վերանող հայտարարություն, իսկ իրենք խուսափում են ու փախնում են ճշմարտությունից։ Պարոն Մինասյան, հիմա երթ եք իրականացնելու։ Այո, բայց խնդրում եմ կազմակերպիչներին մանրամասնությունները։ Շնորհակալություն։